aina kohdalla mennä sana minä miljooneihin uthaa rahaa sana. Miten minä tuhastaa Ես քուսին կամ երեքին նախորոգ ես կզանգեմ ժամը կասեմ։ Վերջ։ Վաղը մովսիսյանի հետ հանդիպում, ժողովուրդ։ Որտե՞ղ։ Չէ, նախ այդ մարսպետի հետ մենք արդեն դրա ուշիշ։ Գոլոդեփքեմ։ Մարսպետի հետ ովոյ համար նունի մարսպետը կզանգի մի հատ տուրելու մարս։ Էհամինեն դեպս գործարան թե։ Այդ